Բարի օր, դուք դիտում եք ՄԱՄԲ-ն հայերեն, տաղավարում ձեզ համար աշխատում է Անժելա Սարոյանը։ Եվ այսպես մոտ 2 ժամ առաջ խորհրդանական մեծամասնությունը որոշեց չեղարկել օտարերկրյա ազդեցության թափանցիկության մասին օրենքը։ Այս մասին ասված է վրացական երազանքի քաղաքորդի ժողովրդի ուժի և խորհրդանական մեծամասնության համատեղ հայտարարության մեջ։ Ցանկանում ենք հանրությանը տեղեկացնել, որ վրացական երազանքի քաղաքորդի ժողովրդի ուժի և խորհրդանական մեծամասնության անդամների միջև տեղի ունեցան խորհրդակցություններ կապված օտարերկրյա ազդեցության թափանցիկության մասին օրենքի շուրջ ընթացող քաղաքական գործընթացների վերաբերյալ։ Տեսանք, որ ընդունված օրինագիծը հասարակության մեջ տարակարծություն առաջացրեց։ Ստի մեքենան կարողացավ օրինագիծը ներկայացնել բացասական լույսի ներքո և մոլորության մեջ գցել հանրության որոշակի հատվածին։ Օրինագծին փակցրեցին ռուսական օրենքից պիտակը, որի առաջին ընթերցմամբ ընդունումը հանրության մի մասի աչքում ներկայացվեց որպես շեղում եվրոպական կուրսից։ Բացի այդ, արմատական ուժերը կարողացան երիտասարդության մի մասին ներքաշել անօրինական գործողությունների մեջ։ Շնորհակալություն հերոս իրավապահներին, որոնք համբերությամբ և ամենաբարձր չափանիշներով արձագանքեցին բռնությանը։ Մենք պետք է առավելագույնս զգուշ լինենք մեր երկրում խաղաղության, կայունության և տնտեսության զարգացման, ինչպես նաև ევրոինտեգրման ճանապարհին Վրաստանի առաջընթացի նկատմամբ։ Ուստի մեր յուրաքանչյուր համակարգացու էներգիան պետք է ծախսել ոչ թե արճակատման, այլ երկրի ճիշտ ուղղությամբ զարգացման վրա։ Հաշվի առնելով վերանշվածը, որպես հասարակության յուրաքանչյուր անդամի համար պատասխանատու կառավարող ուժ, որոշեցինք անվերապահորեն հետ կանչել մեր կողմից առաջարկված օրինագիծը առանց վերապահումների, քանի որ հուզական ֆոնի հաղթահարումից հետո ավելի լավ կբացատրենք հանրությանը, թե ինչի համար էր օրինագիծը և ինչու էր կարևոր մեր երկրում արտաքին ազդեցության թափանցիկության ապահովումը, ինչի համար կսկսենք հանդիպումներ բնակչության հետ և կտեղեկացնենք հարցի յուրաքանչյուր մանրուքի մասին ճշմարտությունը։ Մենք գործում ենք այն առանձնահատուկ պատասխանատվությամբ, որը որպես իշխող թիմ պարտական ենք հասարակության յուրաքանչյուր անդամին։ Վրաստանը կպահպանի խաղաղությունն ու կայունությունը և կշարունակի արժանապատվորեն շարժվել դեպի Եվրոպա, ինչը վրաց հասարակության սկզբունքային ընտրությունն է։ Ասված է վրացական երազանքի քաղաքորդի, ժողովրդի ուժի և խորհրդանական մեծամասնության համատեղ հայտարարության մեջ։ Ծանր գիշերվանից հետո Ռուսթավելի պողոտայի երթևեկությունը վերականգնված է, այս րոպեներին համապատասխան ծառայությունները մաքրում են խորհրդարանի հարակից տարածքը։ Բողոքի ցույցը մեկնարկել էր 3 ժամը 19:00-ին և շարունակվել մինչև առավոտյան ժամը 7-ը։ Վնասված ենթակառուցվածքներ, այրված ու կոտրատված մեքենաներ, էլեկտրական հեծանիվներ, աթոռներ, երկաթե կոնստրուկցիաներ ու շրջված սեղաններ, այսպիսի տեսք ունի Ռուսթավելիի պողոտան իրադարձություններից հետո։ Տեղում է գտնվում պարեկային ոստիկանությունը, արտակարգ իրավիճակների կառավարման ծառայության աշխատակիցները էվակուատորի օգնությամբ վնասված մեքենաները տարածքից դուրս են բերել, իսկ մինչ այդ վաղ առավոտյան իրավապահները Ռուսթավելիի մետրոյի մոտակայքում ձերբակալել էին հանրահավաքի մասնակիցներին, որոնք դեռ տեղաշարժվում էին կենտրոնական հարթ-պողոտայով։ Այս շաբաթ խորհրդարանում լիագումար նիստեր չեն անցկացվի, այս մասին նշված է Վրաստանի խորհրդարանի գրասենյակի հայտարարության մեջ, որում նշվում է, որ վնասը հաշվելու պատճառված վնասը վերականգնելու խորհրդարանի անդամների և գրասենյակի աշխատակիցների առողջությունը պաշտպանելու նպատակով մարտի 9-ին և 10-ին խորհրդարանի տարածք մուտքի սահմանափակ ռեժիմ է գործելու, այն կվերաբերի բոլոր այցելուներին, հավատարմագրված լրատվամիջոցներին ու լրագրողներին և խորհրդարանի անդամներին։ Վրաստանի խորհրդարանի գրասենյակը թույլ կտա շենք մտնել միայն գրասենյակի այն աշխատակիցներին, որոնք պետք է մասնակցեն վնասի նկարագրման և վերականգնման գործընթացին։ Կառավարությունն ունի վերջին հնարավորությունը վերացնելու իր և բնակչության միջև եղած խզումը և ցույց տալու, որ ինքը չհավատարմագրված ռուսական ուժ չէ, այս մասին CNN-ի եթերում հայտարարել է Վրաստանի նախագահ Սալոմե Զուրաբիշվիլին։ Նախագահի խոսքով, այն ժամանակ, երբ Վրաստանը սպասում է թեկնածու երկրի կարգավիճակի վերաբերյալ որոշմանը և հասարակական կազմակերպությունների գրացման անհրաժեշտություն չկա, օրինագծի ներկայացումը կարծես թե բխում է ռուսական քաղաքականության շահերից։ Հաղորդավարի հարցին, թե ինչու է եվրոպական նկրտումներ ունեցող երկիրը ցանկանում ընդունել հակաժողովրդավարական գնահատական ստացած օրենք և ինչու է ուզում գնալ այդ ճանապարհով, Սալոմե Զուրաբիշվիլին պատասխանել է, որ երկրին ու հասարակությունը դա չեն ցանկանում։ Վրաստանի վարչապետի հետ հեռախոսազրույցից հետո ԱՄՆ պետքարտուղարի խորհրդական Դերեկ Շոլը հայտարարություն է հրապարակել։ Ես խոսել եմ Վրաստանի վարչապետի հետ բողոքի ցույցերի և օտարերկրյա գործակալների մասին օրինագծերի շուրջ, որոնք դեմ են Վրաստանի ევրոինտեգրման և ժողովրդավարական զարգացման ցանկությանը։ Մենք իշխանություններին կոչ ենք արել պաշտպանել խաղաղ-խավաքը, իսկ ցուցարարներին բողոքի ցույցն անցկացնել խաղաղ ճանապարհով։
Եվ այս թարգման վերջում ռուսական ուժերի կողմից Կիևի գնդակոծության հետևանքով երկու մարդ է զոհվել։ Նախնական տեղեկատվության համաձայն տարածքում հրդեհ է բռնկվել բալիստիկ քրտերի անկման հետևանքով։ Ռմբակոծվել են նաև Սումի շրջանի բնակավայրեր։ Հարձակման թիրախ է դարձել Նիկոպոլը, որտեղ 6 մարդ է վիրավորվել։ Պայթյուններ են լսվել նաև Խարկովում, Խերսոնում և Նիկոլաևում։ Օդային հարձակման հետևանքով Օդեսայում վնասվել է էներգետիկ ենթակառուցվածքը։ Օդային տագնապ է նաև Չեռնիգովի մարզում։ Ուկրաինայի զինված ուժերի փոխանցումը ռուսական ուժերն առաջ են շարժվում Բախմուտում, սակայն քաղաքի մի քանի շրջաններում ուկրաինացի զինվորականները կարողանում են զսպվածություն ցուցաբերել։ Նույն հայտարարության համաձայն զինվորականները հետ են մղել հարձակումները Դուբով, Վասիլովկայի և Բախմուտի ուղությամբ։ Ուկրաինայի զինված ուժերից հայտնում են, որ Ռուսաստանը ծանր հրետանի հրթիրային և օդային հարվածներ է կիրառում։ Մինչ այդ Վագներ մասնավոր զորախմբի սեփականատարի Եվգենի Պրիգոժինը տեսաուղերձով հայտարարել էր, որ Բախմուտի արևելյան հատվածը գտնվում է Ռուսաստանի ենթակայության ներքո։ Այժմ համար այսքանը, եթերում կլինենք ժամը 15:00-ին, շնորհակալություն ուշադրության համար։